Բահրեինում ռազմական դատարանը մահվան է դատապարտել 4 շիաների, ովքեր վերջերս մասնակցել են հակակառավարական բողոքի ակցիաներին։ Նրանք մեղավոր են ճանաչվել անվտանգության մարմինների և ցուցարարների միջև տեղի ունեցած բախումների ժամանակ երկու ոստիկանների սպանելու համար։ Եվս 3 ընդդիմադիր դատապարտվել է ՑՄԱ ազատազրկման։ Հիշեցնենք, որ Բահրեինում հակակառավարական բողոքի ակցիաները սկսվել են այս տարվա սկզբին և շարունակվել մինչև մարտ ամիս։ Բողոքի ակցիաներին մասնակցում էին հիմնականում շիաները կառավարող սունիներից բարեփոխումներ պահանջելով։ Ժողովրդական ընդվզումները ճնշվել են, երբ երկրի իշխանությունների պահանջով Բահրեին էին մտել օտարերկրյա զինված ուժերը, դրանք մասնավորապես Սաուդյան Արաբիային պատկանող զորամիավորումներն էին։